Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում իրական լուրերի ամփոփիչ թողարկումն է, օրվա լրահոսը կներկայացնի Սիրակ Օհանյանը, բարեկուշ երեկո։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր հանդիպել է ազգային ժողովի խմբակցություններում չընդգրկված պատգամավորներ Թագուհի Թովմասյանի, Սոֆիա Հովսեփյանի, Վարդան Աթաբեկյանի և Սերգեյ Բագրատյանի հետ։ Հանդիպման անդրադարձ է եղել ներքաղաքական իրավիճակին, երկրում առկա ճգնաժամերին ու դրանց հաղթահարման ուղիներին և այդ համատեքստում արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացմանը։ Նախագահ Արմեն Սարգսյանն այսօր ընդունել է նախարար Ռուստամ Բադասյանին, քննարկվել է վերջերս ազգային ժողովի կողմից ընդունված և Հանրապետության նախագահի ստորագրման ուղղված Հայաստանի դատական օրենսգիրք սահմանադրական օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենսդրական փաթեթը։ Նախարարը նախագահ Սարգսյանին պարզաբանումներ է ներկայացրել օրենսդրական հիշյալ փոփոխությունների վերաբերյալ։ Վերջին շաբաթվա ընթացքում ադրբեջանական կողմը երկու անգամ դիմել է Արցախի Հանրապետության բնակչության բնականոն կենսագործունեության վերականգնման դեմ ուղղված սադրանքների 2021 թվականի մարտի 25-ին և 29-ին ադրբեջանական կողմը քարկոծել է Կարմիր շուկա Ստեփանակերտ և Ստեփանակերտ Գորիս ճանապարհներով ընթացող քաղաքացիական ավտոմեքենաները։ Արցախի արտգործնախարարությունը հայտարարություն է տարածել, անդրադառնալով ադրբեջանցիների կողմից Ստեփանակերտ Գորիս ճանապարհին զինծ առայողների մարմինները տեղափոխող մեքենան քարկոծելու դեպքին, հայտարարության մեջ մասնավորապես ասված է։ Վերջին շաբաթվա ընթացքում ադրբեջանական կողմը երկու անգամ դիմել է Արցախի Հանրապետության բնակչության բնականոն կենսագործունեության վերականգնման դեմ ուղղված սադրանքների։ 2021 թվականի մարտի 25-ին և 29-ին ադրբեջանական կողմը քարկոծել է Կարմիր շուկա Ստեփանակերտ և Ստեփանակերտ Գորիս ճանապարհներով ընթացող քաղաքացիական ավտոմեքենաները։ Ընդ որում, երկրորդ դեպքում հարձակման է ենթարկվել Արցախի դեմ Ադրբեջանի, Թուրքիայի և միջազգային ահաբեկչությունների ռազմական ագրեսիայի ընթացքում զոհվածների մասունքները տեղափոխող ավտոմեքենան։ Արցախի քաղաքացիական բնակչության դեմ ուղղված նմանատիպ սադրանքները վկայում են, որ Բաքուն չի վերահսկում Արցախի օկուպացված տարածքներում գտնվող ադրբեջանական զորամիավորումներին կամ ադրբեջանի իշխանությունները կանխամտածված եւ նպատակալուված կերպով խաթարում են տարածաշրջանի կայունությունը եւ Ռուսաստանի Դաշնության կողմից իրականացվող խաղաղապահ առաքելությունը։ Այդ կապակցությամբ անհրաժեշտ են համարում ընդգծել, որ այդ միջադեպերը նաեւ հետևանք են Արցախի օկուպացված տարածքներում ադրբեջանական զորամիավորումների եւ ադրբեջանի ու Թուրքիայի հովանավորության ներքո գտնվող միջազգային ահաբեկչական խմբավորումների ապօրինի ներկայության։ Նման կարգի սադրիչ գործողությունները պետք է կանխվեն ամենավճռական ձևով, իսկ կազմակերպիչներն ու մասնակիցները կրեն համապատասխան պատիժ։ Անպատժելիությունն ու անգործությունը հղի են անկանխատեսելի հետևանքներով տարածաշրջանում խաղաղության և կայունության համար։ Մատենադարանի ձեռագրերը պարբերաբար գույքագրվում և հաշվառվում են, ամբողջությամբ գտնվում են մատենադարանում։ Առ այսօր որևէ կորուստ չի արձանագրվել։ Մաշտոցյան մատենադարանի հանրային կապերի բաժինը հայտարարություն է տարածել, հերքելով տեղեկությունը, իբր մատենադարանից անհետացել վաճառվել են արաբատար ձեռագիր մատյանները։ Մատենադարանի պարզաբանման մեջ մասնավորապես ասվում է. Facebook սոցիալական ցանցում Վարդան Ղուկասյան անուն ազգանունով օգտատերը 2020 թվականի մարտի 28-ին ուղիղ եթերում ստահոտ տեղեկատվությունը հրապարակել այն մասին, իբր մատենադարանից անհետացել վաճառվել են արաբատար ձեռագիր մատյաններ։ Մատենադարանը հերքում է այս տեղեկատվությունը, հորդորում Facebook-յան վերահիշյալ օգտատիրոջը հրապարակավ հերքել հերյուրանքը։ Իգիտություն, հայտնում ենք, որ ոչ 2018 թվականին, ոչ էլ հետագայում Մաշտության մատենադարանում տանիքի փլուզումներ, հետևաբար նաև վերանորոգման աշխատանքներ չեն կատարվել։ Մատենադարանի պահոցներից ձեռագրերը 2018 թվականին չեն տարհանվել։ Մատենադարանի պահոցն այնպիսի հարկում և ապահով վայրում է տեղակայված, որ որևէ շինարարական աշխատանքի պարագայում ձեռագրերը պահոցներից դուրս բերելու անհրաժեշտություն չկա։ Մատենադարանի ձեռագրերը, որպես կանոն, թերթակալվում են, մատիտով յուրաքանչյուր թերթի վրա նշվում է համարը։ Facebook-յան օգտատիրոջ հրապարակած լուսանկարներում ձեռագրերը թերթակալված չեն, ինչը վկայում է, որ դրանցում Մաշտոցյան մատենադարանում պահվող ձեռագրերը չեն ներկայացված։ Մատենադարանի ձեռագրերը պարբերաբար գույքագրվում և հաշվառվում են։ Վերջին գույքագրումը 2019 թվականի և ամբողջությամբ գտնվում են մատենադարանում։ Առ այսօր որևէ կորուստ չի արձանագրվել։ Ավելացնենք նաև, որ մատենադարանի ձեռագրական հավաքածուն ստեղծման օրվանից միայն համալրվել է։ Ապրիլից հոգեբանական 8 կազմակերպություն կօգնի հաղթահարել հետպատերազմյան սթրեսը։ Վարչապետի հրապարակած ճանապարհային քարտեզի համաձայն պատերազմին մասնակցած անձանց և հանրության հոգեբանական ռեաբիլիտացիայի համակարգի ձևավորման համար փետրվարին արտակարգ իրավիճակների նախարարությունը մրցույթ էր հայտարարել։ Այն արդեն ամփոփվել են ու ընտրված կազմակերպության թիմերն այժմ անհատական խմբային առցանց աջակցության 6-ամսյա ծրագրի վրա են աշխատում։
Վերջին նախապատրաստական քննարկումները մեծ ու կարևոր աշխատանքից առաջ Հայաստանում գործող հոգեբանական աջակցությամբ զբաղվող 8 կազմակերպություն միացել ստեղծել են կոնսորցիում, նրանք կփորձեն օգնել հաղթահարել հետպատերազմյան սթրեսը։ Մեզանից յուրաքանչյուրի կյանքում այս պատերազմը անջնջելի հետք է թողել եւ կա գիտության մեջ մի հստակ փաստ, որ նմանատիպ լայնամասշտաբ տրավմայի կամ աղետի ենթարկված մարդկանց մոտավորապես 40-60%-ը հետագայում կարող են ձևավորել զարգացնել հետ տրավմային տարաբնույթ հոգեբանական խնդիրներ։ Այդ խնդիրները հնարավորինս կանխարգելելու համար կառավարության որոշմամբ հայտարարվել էր բաց մրցույթ։ Ապրիլից սկսած 6 ամիս հոգեբանական թիմերը կսկսեն աշխատանքը պատերազմում զոհվածների, գերիների ու անհետ կորածների ընտանիքների հետ։ Հանդիպումներ կլինեն նաև վիրավորների ու Արցախից տեղահանվածների համար։ Հաղթող կազմակերպությունը իրականացնելու է ինչպես անհատական հոգեբանական աջակցություն, այնպես խմբային հոգեբանական աջակցություն, առցանց աջակցությունը ցուցաբերվելու եւ նաեւ կանչով հոգեբանական աջակցության խումբը դուրս է գալու տեղում աշխատելու։ Շահառուների ցուցակները պարբերաբար դարմացնելու են պաշտպանության, առողջապահության, սոցիալական հարցերի նախարարությունների հետ գործակցությամբ։ Նախնական հաշվարկով առաջին փուլում խոսքը 10,000 մարդու մասին է։ Սա առաջին անգամն է, երբ հոգեբանական աջակցությունը պետական պատվերով է։ Առանձնակի ուշադրություն են դարձնելու հաշվետվությունների վրա։ Աշխատանքը գնահատելու ենք շաբաթական կտրվածքով նրանց կողմից ներկայացված տեղեկանքով, որը որ պետք է ստորագրի կոնկրետ շահառուն, եւ այդ տեղեկանքի մեջ ինքը ներկայացնելու է իր արդեն կարծիքը, թե ինչ ազդեցություն է ունեցել այդ աշխատանքը իր վրա կոնկրետ։ Աշտակարգ իրավիճակների նախարարությունում էլ հոգեբանական թիմն էլ գիտեն, հանրության մեջ դեռ կան կարծրատիպային մոտեցումներ, հոգեկան առողջությանը ուշադրություն չեն դարձնում։ Կան մարդկանց զգալի մաս, որ չի կարծում, որ ինքը հոգեբանի կարիք ունի։ Մենք ատամնացավի դեպքում դիմում ենք բժիշկ մասնագետների, բայց հոգեկան հարցերում որպես կանոն մտածում ենք, մենք ինքներս կհաղթահարենք այդ խնդիրները։ Պատերազմի օրերին էլ արտակարգ իրավիճակների նախարարության հոգեբանական թիմերը աշխատել են։ Նախնական շրջանում հանդիպումների քչերն են համաձայնել, սակայն մի քանի փորձից հետո կապ հաստատել այնուամենայնիվ հաջողվել է։ Հույս ունեն, որ այս դեպքում էլ հանրությունն ընդառաջ կգա ու կփորձեն միասին գտնել սթրեսից դուրս գալու ճանապարհը։ Ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության կոռուպցիայի ակազդման դեպարտամենտի եւ Սյունիքի մարզային վարչության աշխատակիցները հետեւողական պայքար տանելով կոռուպցիոն երևույթների դեմ բացահայտել են Սիսիանի ոստիկանության բաժնի աշխատակիցների կողմից խարդախության դեպքեր։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության կոռուպցիայի հակազդման դեպարտամենտի եւ Սյունիքի մարզային վարչության աշխատակիցները հետեւողական պայքար տանելով կոռուպցիոն երևույթների դեմ համագործակցելով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության աշխատակիցների հետ բացահայտել են Հայաստանի Հանրապետության ոստիկանության Սյունիքի մարզային վարչության Սիսիանի ոստիկանության բաժնի պետի օպերատիվ գծով տեղակալի եւ ոստիկանության նույն բաժնի այլ աշխատակիցների կողմից խարդախությամբ ուրիշի առանձնապես խոշոր չափերի գույքը հապշտակելու, պաշտոնեական լիազորությունները չարաշահելու եւ պաշտոնեական լիազորությունները անցնելու դեպքեր։ Այսպես, Հայաստանի Հանրապետության ոստիկանության Սյունիքի մարզային վարչության Սիսիանի բաժնի պետի օպերատիվ գծով տեղակալ ԳՄ-ն ոստիկանության նույն բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի տեսուչներ ԱԲ-ի եւ ԳՀ-ի հետ նախնական համաձայնությամբ 2020 թվականի դեկտեմբերի 14-ից մինչև 2021 թվականի մարտի 24-ը ներառյալ ընկած ժամանակահատվածում քաղաքացի ՀԳ-ի անաստագոմերից կատարված հապշտակությունների, ինքնիրավչությունների եւ այլնի վերաբերյալ համապատասխան հաղորդումներ չեն ընդունել, կատարված հանցագործությունների դեպքերը պատշաճ կարգով չեն հաշվառել, փոխարենը չունենալով իրավական ակտերով նախատեսված որևէ լիազորություն, ձեռնամուխ են եղել կողմերի միջև առաջացած վեճ նորենզդրությամբ չնախատեսված կարգով լուծելուն, այդ կերպ ակնհայտորեն դուրս գալով իրենց լիազորությունների շրջանակից։ Մասնավորապես նշված պաշտոնատար անձինք, փաստացի ստանձնելով նախկին անաստատերերի իրավունքների պաշտպանությունը, արտադատական կարգով լուծել են կողմերի միջև ծագած վեճերը, որից հետո ՀԳ-ից նյութական օգուտներ ստանալու շահադիտական դրդումներով ձեռնամուխ են եղել նրան ունեզրկելու, առանձնապես խոշոր չափերի գույք հապշտակելու գործընթացի իրականացմանը, որի համար տարբեր պատրվակներով դուժողից ստացել են առանձնապես խոշոր չափի 2,550,000 ՀՀ դրամ գումար, 1,000,000 ՀՀ դրամ արժողությամբ ավտոմեքենա, որոնք խարդախության եղանակով հապշտակել են։
Ավելին, անասնագողության դեպքերն իբր բացահայտելու պատրվակով անասնագոմի տարածքից հանել են ընդհանուր 2,500,000 ՀՀ դրամարժողությամբ դուժողին պատկանող տեսախցիկները եւ դրանց բաղկացուցիչ սարքերը, որից հետո հրաժարվել են դրանք վերադարձնել սեփականատիրոջը, հափշտակված տեսախցիկները վերադարձնելու եւ դրանք այլ անձիչ վաճառելու դիմաց դուժողից պահանջել են ընդհանուր 700,000 ՀՀ դրամ գումար, որի մի մասը ոստիկանության ծառայողներից մեկը ստացել է 2021 թվականի մարտի 25-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության օպերատիվ աշխատակիցների վերահսկողության ներքո։ Քրեական գործով կատարված մեծածավալ քննչական գործողությունների արդյունքում հայտնաբերվել եւ վերցվել են գործի համար նշանակություն ունեցող բազմաթիվ իրեր, այդ թվում հափշտակված առարկաներ, կենթանիներ, գումարներ եւ այլն։ Ոստիկանության վերը հիշատակված պաշտոնատար անձինք ձերբակալվել են եւ նրանց նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու միջնորդություններ են ներկայացվել դատարան, որոնք բավարարվել են։ Ձեռնարկվում են ակտիվ քրեադատավարական եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, ոստիկանության Սյունիքի մարզային վարչության Սիսյանի բաժնի հիշյալ աշխատակիցների կողմից կատարված կոռուպցիոն այլ հանցագործությունների դեպքերը բացահայտելու եւ դրանց արդյունքում տուժած քաղաքացիների ինքնությունները պարզելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը նախագահությամբ Անադանի Բեկյանի այսօրվա դատական նիստում որոշեց հակասահմանադրական ճանաչված 300.1 հոդվածով քրեական հետապնդումը դադարեցնելու եւ այդ մասով գործը կարճելու վերաբերյալ հարցը քննարկել ապրիլի 2-ին։ Հիշեցնենք, մեղադրող դատախազներից ոչ ոք այսօր չեր ներկայացել դատական նիստին։ Դատարանը դատական նիստը հետաձգեց մինչեւ ապրիլի 2-ը ժամը 13-ը։ Մարտի 29-ին եւ 30-ին Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով օպերատիվ մարտավարական իրավիճակը փոփոխության չի ենթարկվել, սահմանային միջադեպեր չեն արձանագրվել։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունից ստացված տեղեկատվության համաձայն ԱԱՑ սահմանապահ զորքերի պատասխանատվության տակ գտնվող Գորիս Կապան միջպետական ավտոճանապարհի Որոտան Դավիթ Բեկ հատվածում եւս իրավիճակը փոփոխության չի ենթարկվել։ Հայաստանի զինված ուժերի եւ ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի ստորաբաժանումները վերահսկում են սահմանային իրավիճակը սահմանագոտու ամբողջ երկայնքով և կատարում առաջադրված խնդիրները։ Ռազմագործողությունների ընթացքում զոհված եւ մինչեւ այժմ անհետ կորած համարվող զինվորականների ու ապահեստազորայինների աճյուների որոնողական աշխատանքներն այսօր շարունակվում են Ջրականի եւ Վարանդայի շրջաններում երկու ջոկատով։ Զինադադարից հետո հայտնաբերվել է ընդհանուր 1,524 աճյուն։ Այժմ որոնումներն իրականացվում են ըստ անհրաժեշտության պարտադիր տարածքին ծանոթ կամ ռազմական գործողություններին մասնակցած ուղեկցորդի մասնակցությամբ։ Իսկ այժմ համավարակի մասին, Հայաստանում կատարվել է 4,658 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 750 նոր դեպք, ունենք 509 առողջացած և 21 մահվան դեպք։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 14,449 պացիենտ։ Մարտի 30-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 191,491 դեպք։ Նախորդին Արցախում կատարվել է 64 թեստավորում, որի արդյունքում Արցախում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2 դեպք։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 21 վարակագիր։ Արցախում այս տարվա ընթացքում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 4,483 քաղաքացու հետազոտություն, որից 595-ի մոտ արձանագրվել է դրական թեստի պատասխան։ Իսկ միջազգային անցուդարձին հետևեք քիչ անց։ Մենք վերադարձանք եւ շարունակում ենք թողարկումը։ Կրեմլի մամուլի քարտուղար Դիմիտրի Պիսկովը հայտնել է, որ Ռուսաստանը լավ հարաբերություններ ունի թե Հայաստանի եւ թե Ադրբեջանի հետ։ Մենք հիանալի վստահելի հարաբերություններ ունենք Ադրբեջանի հետ, հիմնված փոխադարձ հարգանքի վրա։ Հայաստանի հետ նույնպես պատմական լավ հարաբերություններ ունենք, մեծ թվով ինտեգրացիոն գործընթացներ ունենք, որոնք Հայաստանին լավ օգուտ են բերում թե քաղաքական եւ թե տնտեսական, նշել է Դիմիտրի Պիսկովը եւ ընդգծել, որ Լեռնային Ղարաբաղի պատերազմը դադարեցնելու գործում Պուտինի անձնական դերակատարումը պետք է հիշեն բոլորը։
Ինչպես հաղորդվում է Ջո Բայդենի վարչակազմի կողմից, հայոց ցեղասպանության ճանաչումը Միացյալ Նահանգների պատմական ու երկար հասունացած որոշումը կլինի։ Հայոց ցեղասպանության թեմայի մասին ծավալուն հոդված է հրապարակվել հրեական Երուսաղեմ Պոստ Պարբերականում։ 1915-ին հայ քրիստոնյաների դեմ Օսմանցի թուրքերի կողմից իրականացված հայոց ցեղասպանության ճանաչումից Իսրայելի եւ շատ այլ երկրների հրաժարումն ու ձախողումը բարոյական առումով աներելի քայլ են։ Միացյալ Նահանգներին չի հաջողվի Ռուսաստանի հետ խոսել ուժի դիրքից, դա անհնար է։ Ամերիկացիներն այժմ հայտարարում են, որ բոլորի հետ խոսելու են ուժի դիրքից, դա բացառվում է, ընդգծել է Կրեմլի մարմնի քարտուղար Դիմիտրի Պեսկովը։ Ընդ որում նա նշել է, որ չնայած տարաձայնություններին Մոսկվան կարևորում է Միացյալ Նահանգների հետ երկխոսությունը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտնել է, որ կորոնավիրուսի պատվաստումների ընդլայնման նոր քայլերի մասին, նշելով կորոնավիրուսի 4-րդ ալիքի վերաբերյալ երկրի առողջապահության ոլորտի մասնագետների զգուշացումների մասին, վերջին շաբաթվա ընթացքում վարակման դեպքերն աճել են 10%-ով, ավելացել են թե վարակման և թե մահվան դեպքերը։ Մասնագետները նշում են, որ կորոնավիրուսի համավարակի դեմ պատերազմը դեռևս շարունակվում է և հաղթանակը շատ հեռու է։ Ադրբեջանում բացահայտվել է ահաբեկչական հարձակում իրականացնելու մտադրություն ու մայրաքաղաքում ահաբեկչական ենթակառուցվածքի գոյությունը։ Ադրբեջանում իսրայելական ու հրեական օբյեկտների դեմ ահաբեկչական հարձակումների սպառնալիքը շարունակվում է։ Իսրայելը իր քաղաքացիներին զգուշացնում է Ադրբեջան ճանապարհորդելու դեպքում լուրջ վտանգների մասին։ Իսրայելը իր քաղաքացիներին խորհուրդ է տվել առանց խիստ անհրաժեշտության զերծ մնալ այդ երկիր ճանապարհորդելուց կամ երկրում գտնվելու ժամանակ առնվազն հատուկ կանխարգելիչ միջոցառումների ձեռնարկել և լրացուցիչ զգոնություն ու զգուշավորություն ցուցաբերել։ Իսկ մարզական լրահոսը մեկ տեսաշարում։ Մարտի 31-ին Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում կկայանա աշխարհի առաջնության 2022 թվականի որակավորման J խմբի 3-րդ մրցափուլի Հայաստան-Ռումինիա հանդիպումը։ Հանդիպումը կսպասարկեն լատվիացի մրցավարները Անդրիս Տրեմանիսի գլխավորությամբ։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը աշխարհի առաջնության որակավորման փուլի J խմբի առաջատարներից մեկն է։ Երկրորդ տուրից հետո Հայաստանի և Գերմանիայի ազգային ընտրանիները երկու հաղթանակից հետո ունեն 6-ական միավոր։ 3-ական միավորներով 3-րդ և 4-րդ տեղերը կիսում են Հյուսիսային Մակեդոնիան և Ռումինիան։ Իսլանդիան և Լիխտենշտենը միավորներ չունեն։ Մարտի 31-ին երրորդ տուրի շրջանակներում Հայաստանը կմրցի Ռումինիայի, Լիխտենշտենի Իսլանդիայի և Գերմանիան Հյուսիսային Մակեդոնիայի դեմ։ Հայաստանի ֆուտբոլի ազգային թիմի և իտալական Ռոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը կրկին խաղադաշտ կարող է վերադառնալ մեկ շաբաթից, գրում է Ֆուտբոլ Իտալիան։ Մխիթարյանը ևս մեկ հետազոտություն է անցել, որի արդյունքում հայտնի է դարձել, որ նա հնարավոր է մասնակցի ապրիլի 8-ին Եվրոպայի լիգայի Այաքսի դեմ հանդիպմանը։ Հայաստանը ներկայացնող բրոնզկամարտիկները կմասնակցեն Ուկրաինայի միջազգային մրցաշարին։ Հավաքականի գլխավոր մարզիչ Վահան Ադիլխանյանի գլխավորությամբ մրցավայր կմեկնի 8 բրոնզկամարտիկ։ Հայտնի են օլիմպիական խաղերի ֆուտբոլային մրցաշարի բոլոր մասնակիցները։ Հոնդուրասն ու Մեքսիկան դարձան օլիմպիական խաղերի ֆուտբոլային մրցաշարի վերջին մասնակիցները։ Օլիմպիական խաղերի ուղեգի արդեն հասցրել են նվաճել Ֆրանսիան, Գերմանիան, Ռումինիան, Իսպանիան, Նոր Զելանդիան, Եգիպտոսը, Կոտ Դիվուարը, Հարավային Աֆրիկան, Ավստրալիան, Սաուդյան Արաբիան, Հարավային Կորեան, Արգենտինան և Բրազիլիան։ Բացի այդ, Ճապոնիայի ազգային հավաքականը կմասնակցի մրցաշարին որպես օլիմպիական խաղերի հյուրընկալող երկիր։ Ֆուտբոլի մրցաշարի վիճակականությունը տեղի կունենա ապրիլի 21-ին FIFA-ի կենտրոնակայանում։ Եվ ամփոփ եղանակի մասին հանրապետության որոշ շրջաններում մարտի 31-ին սպասվում են տեղումներ շանձրևի տեսքով, Երևանում մարտի 31-ին կդիտվի առանց տեղումների եղանակ օդի ջերմաստիճանը, առաջիկա օրերին կբարձրանա 6-ից 8 նիշով։ Ամփոփիչ թողարկման համար նախատեսել էինք այսքանը, բարի գիշեր։